Միացրեցինք զապիսը, ահա, բարի երեկո սիրելիներս, շատ բարև, շատ ողջույն, նայում եմ արդեն բոլոր այստեղ են, ողջունում են, ես էլ ձեզ եմ ողջունում, ուրախ եմ, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու, ես այսօր երեկոյան անհամբեր սպասում էի, այսօր գրքին մեկ անգամ էլ կփորձենք ուսումնասիրել, հա, մենք ուզում էինք ընդհանրապես բացել նախագիծը, հա, շուրտված տեսքից, ես իմ կաբինետը ուզում էի բացել, ցույց տայի, որ տեսնեք ավելի բովանդակալից լիներ, ավելի տպավորիչ, բայց ինչևից է տեխնիկական պահերով չստացվեց, ոչինչ, մյուս անգամ խոսք եմ տալիս, ուրեմն վերջի մի շաբաթը, որ ունեցել ենք արդեն, հա, ստարտը մեր այս նախագիծը կոչվում է բինար, դա երկու ոտքանի նախագիծ է, որը որ համաշխարհային մասշտաբով բոլոր շատ մեծ կամպանիաներում, որտեղ որ կան ինչ-որ մարքեթինգ, իրանք հիմնականում վերցնում են բինարը, որովհետև դա շատ եկամտաբեր է և շատ հետաքրքիր արդյունավետ մասշտաբային, այսպես ասեմ, հա, ինչևէ, ես հուսով եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը ուժը, ովքեր հասցրեցին մտնել այդ նախագիծը, հա, արդեն ինչ-որ չափով գաղափար ունի, ճիշտ է, շատ դժվար կաբինետը, բայց ժամանակի ընթացքում բոլորիդ էլ կլինի մատչելի ու հասկանալի, ուրեմն փորձեմ բացել, հա, որովհետև նախագծի սկսումից հետո, հա, ոնց որ ստարտը որ տվել են, արդեն ահագին փոփոխություններ կան ու գնալով դեպի լավը, գնալով ավելի հեշտացում է, ճիշտ է, սկսվեց մի քիչ բարդ, բայց հիմա ավելի հեշտացած է, դրա համար բոլորիդ կոչեմ անում, հա, շուտ հասցրեք տեղավորվեք, որովհետև բինարային պրոյեկտի ապագան ու խորությունը ու լայնությունը ու բովանդակությունը շատ մեծ է, ինչպես եւ նաեւ ևս մեկ անգամ նշում եմ, որ եկամտաբերությունը համաշխարհային մասշտաբով բոլոր մեծ ընկերությունները ընտրում են այս մարքեթինգը, որովհետեւ սա շատ հետաքրքիր է, շատ եկամտաբեր, նորից կրկնեմ, հա, ուրեմն այսպես, մենք բինարը կոչվում է բինար, որովհետև այսինքն երկու բի, հա, լատիներենից վերցրած, երկու ոտքով, երկու ճյուղանի, այսպես ասած, հա, յուրաքանչյուրը, մեզանից յուրաքանչյուրով, ով որ արդեն ներգրավում է այս կաբինետը, գրանցվում է, հա, պետք է տա երկու լինք, որպեսզի տեղավորի աջից և ձախից գործընկերների, ուրեմն հենց ստարտի օրը մի այլ ձև էր մարքեթինգը, հա, մի քիչ ուրիշ էր, ավելի բարդ էր, այսօրվա պահին շատ ավելի հանգիստ, ավելի հեշտ ու ավելի մատչելի, այսինքն գրանցվելուց հետո ներդրում արեցինք, լիցենզիան գնեցինք, վերցրեցինք երկու լինք, հա, աջ և ձախ ճյուղերից, ես էլ եմ ասում, ուզում էի, որ կաբինետը բացի, որպեսի ցույց տայ, բայց չստացվեց, ինչև է, մենք ունենք սենյակում, հա, մեր կաբինետում, ոչ թե սենյակում, կներեք, 4 ձևի պակետ, ստանդարտ, պրեմիում, լյուքս և մաքսիմում, ինչ է իրանց ներկայացնում ստանդարտը, 0.8%, 220 օր նշվում է, բայց ոչ թե 220 օր է նրատևողությունը, այլ 220 անգամ մեզ տրվելու է տոկոսային մուծումը, հա, այդ գումարից 220 անգամ մեզ գալու է տոկոսային հարաբերական այդ գումարը, ուրեմն ստանդարտը կարող ենք ներդնել $100 մինչև $5000, ոնց է կատարվում ներդրումը, պարզապես մեկ անգամ ներդրումից, հաջորդ անգամ մենք պետք է ունենանք 30%-ը, հա, այս ներդրածի 30%-ը և ոչ պակաս, ու դա միանգամից ավելանում է ոչ թե առանձին ինվեստիցիայով, հա, միանգամից ավելանում է մայր գումարին և
այս կերպ ավելի հեշտ ենք կարողանում ավելացնել մեր մայր գումարը, հա, ոչ թե գնում են առանձին ինվեստիցիաներով, առանձին դեպոզիտներով, այլ ամեն անգամ ավելացումը ավելանում է մայր գումարին, եւ շատ կարճ ժամանակում դուք ինքներդ կհամոզվեք, որ 100 դոլարից ինչպես հասանք արդեն 5000 դոլարի, 5001 դոլարից ավտոմատ փոխվում է պրեմիում պակետը 0.9% ադրույքով 250 վճարում, հա, 5001 դոլարից մինչև 20000 դոլար։ Տոկոսները էլի եմ կրկնվում, հա, տոկոսադրույքը 0.9% վճարվելու է 250 անգամ, ոչ թե օր, այլ 250 անգամ, քանզի շաբաթ կիրակի օրերը վճարում չկա։ Լյուքս պակետը 0.95%, որը որ սկսվում է 20001 դոլարից մինչև 40000 դոլար, եւ մաքսիմումը 1% 310 վճարում 40001 դոլարից, 40001 դոլարից սկսվում է 1% տոկոսադրույքով մուծվելու է 310 օր, 310 անգամ, այսինքն մենք չենք հաշվում շաբաթ կիրակի օրերը, հա, եւ այդ 310 օրը հաշվում ենք ընդհանուր աշխատանքային օրերով։ Հաջորդը, ուրեմն ներդրումները այս պահին, ստարտի ժամանակ ունենք ներդրումներ եւ Ռայդոյով եւ Վեկով, հա, այնտեղ նշվում է ժամանակ առ ժամանակ ոնց է լինելու, մենք ներդրեցինք Վեկով։ Քիչ անց, մի քանի օր անց փոխեցին Ռայդոյով, այսինքն հիմի բոլոր ներդրումները եւ տոկոսները եւ վճարումները եւ ավելացումները, հա, եւ պրոմոները եւ բոնուսները եւ վինարնի բոնուսները տալու են մեզ միայն ու միայն Ռայդոյով։ Սենց ասեմ, հլը որ, հա, որովհետեւ ասվելա, որ ժամանակ առ ժամանակ փոխվելու են, ու կտեսնենք, սա մեզ հնարավորություն կտա վաստակելու, հա, եւ Ռայդո եւ Վեք, հա, ինչև է ամեն դեպքում մեզ տրված ամեն հնարավորություն ճիշտ օգտագործելու ժամանակ, ճիշտ հրավիրելու, բացատրելու մարդկանց, տեղեկություն տալու ժամանակ ամեն ինչ կլինի շատ լավ ու շատ եկամտաբեր։ Ուրեմն պրոյեկտին, հա, նախագծին հայերեն ասեմ, ունի ինչ որ ոնց է բառը, մի խոսքով մենք ամեն շաբաթ կարող ենք դնել 1 միլիոն դոլարի, հա, այսինքն ամբողջ կամպանիան կարող է դնել 1 միլիոն դոլարի, դա ոնց որ սահմանափակում, ահա հիշեցի, սահմանափակում է, հա, դրան մի երկրորդ ամսից սկսած կլինի արդեն 2 միլիոն դոլար, 3 միլիոն դոլար եւ այդպես շարունակ, որովհետեւ անցած բինարի ժամանակ, երբ որ մենք գտնվում ենք բինարում, ասենք սպոնսորսկի ճյուղը, հա, մեր վերևից ածախ կողմից հասնում էր մինչև 18-20 միլիոն դոլարի, դա սա երկարատև նախագիծ է, հա, ամենակարևորը որ մենք արդեն մեր տեղերը գravel ենք ու կամած գնալու ենք առաջ։ Ցածր ճյուղում, ուրեմն վինարային բոնուսը, օրինակ տեղավորվեցինք, մենք գնացինք, հա, մեր դեպոզիտը, գնացինք լիցենզիան, սկսեցինք աշխատել, հրավիրել բոլորին։ Մենք ստանում ենք, եթե մեր պակետը ստանդարտն է, հա, 0.8% ամեն օր, մենք ստանում ենք եւ վինարային բոնուս 10%։ Ինչ են նշանակում մինարային բոնուսը։ Սա ամենացածր կարճ ճյուղից, ճկարճ ասեմ, ոչ թե ցածր, ցածր ստեղ մի քիչ սխալ ոնց որ չի համապատասխանի, երկու ոտք կա, հա, աջ եւ ձախ։ Կարճ ոտքի 10%-ը մենք իրավունք ունենք ստանալու որպես մինարային բոնուս։ Ինչ է հարկավոր դրա համար, հարկավոր է դեպոզիտ եւ լիցենզիայի արկայությունը։ Լիցենզիայի ամենափոքր լիցենզիայի արժեքը 50 դոլար է,
դա մեծ հնարավորություն է տալիս աշխատել մինչև X3 եւ ոչ բարձր եկամուտ, այսինքն մեր դրած $100-ը մենք կարող ենք դարձնել մինչև $300. $300 հասնելուն պես մենք պետք է թարմացնենք մեր լիցենզիան եւ որպեսզի աշխատենք շարունակենք աշխատելը։ Երկրորդ լիցենզիան $300-անոց տալիս է X3.5 անգամ մեծացնել մեր բանը դեպոզիտը։ Լիցենզիա համար 3-ը $1000-անոց X4-ից ոչ ավել, եւ լիցենզիա համար 4-ը X5-ից ոչ ավել։ Այսինքն դրեցինք $1000, գնացինք 4-րդ լիցենզիան, մենք կարող ենք գումարը դարձնել մինչև $5000. $1000-ից $5000, դա մեզ այդ լիցենզիան տալիս է մեզ դրա իրավունքը։ Դեպոզիտի տևողությունը, հա, եւ եթե մենք մի անգամ գնացինք 200 օրը, այսինքն նո մոտավորապես 7 ամիս։ Բինարային բոնուսը եւս փոխանակ մեզ հաշվարկվելու է եւ տալու է, հա, փոխհատուցվելու է ռայդոյով։ Բացի բինարային բոնուսից, բացի մեր ամենօրյա տոկոսադրույքը, հա, որ մենք մեր դեպոզիտից պետք է ստանանք, ունենք եւ գծային բոնուս, հա։ Գծային բոնուսը մենք ստանում ենք այն ժամանակ, երբ որ մենք գնում ենք երկրորդ լիցենզիան, հա, $300-անոց եւ բարձր։ $300-անոց լիցենզիան ես տալիս եմ առաջի գծի ռեֆերալնի դեպոզիտից, առաջի գծի գործընկերոջից 5%-ը, նրա դրած գումարի 5%-ը։ Եվ երկրորդ լիցենզիան տալիս է առաջի գծը, հա, առաջի գծի 5%-ը եւ երկրորդ գծի 3%-ը, այսինքն բոլոր այն գործընկերները, որոնք գտնվում են առաջի գծում եւ երկրորդ գծում, հա, ձեր հրավիրացները եւ ձեր հրավիրացի հրավիրացը, ձեզ տալիս է այդ երկու գծի բոնուսները 5% եւ 3% միասին։ Լիցենզիան համար 4-ը տալիս է առաջի գծի 5%-ը, երկրորդ գծի 3%-ը եւ չորրորդ գծի 1%-ը։ Դա ամենաբարձր լիցենզիան է, որ տալիս է 3 գծային բոնուս, հա, 3 գծի գտնվող բոլոր պարտներներին, ոչ թե մեկը։ Եվ ինչպես նաև գծային բոնուսը տալիս է ռայդոյով։ Կազմակերպության կողմից իրականացվող միանգամյա ակցիաները, որ մինչև մենք սկսել ենք, կիրակի օրն է դա սկսվել մեր ստարտից 3 օր հետո, 2-3 օր հետո հնարավորություն ստացան բոլոր նրանք, ովքեր որ ունեն հնարավորություն դնելով $1000-ից բարձր, հա, 1%-ադրույքով դեպոզիտներ, ու սա աշխատելու է յուրաքանչյուր աշխատանքային օր, բոլոր օրերը, այսինքն կիրակի օրը դրեցինք մինչև մյուս կիրակի օրը եւ այսպես շարունակ։ Դեպոզիտի բացումը վեկովեր եւ ռայդոյով էր, ոնց հասկացա հիմի նաեւ դա էլ է փոխվել դարձել ռայդոյով, ու ես էլի եմ գրկանում, սա ժամանակավոր է, չէ՞ որ Իսկանդերն ասաց, որ մի պահ լինելու է վեկով բոլոր դեպոզիտները եւ նրա տոկոսային, հա, մեր պարգևատրումները, ինչ որ պահ է գալու, դառնալու է ռայդո փոխադարձաբար, եւ այսպես որ կարանանք համ ունենանք ռայդո, համ ունենանք վեկ։ Так, գնանք առաջ։ Ահա, ամենահետաքրքիրը եւ ամենա հետաքրքիր հարուստ պահես պրոյեկտի, հա, այս նախագծի, որը որ ես արդեն բախտը միջակել ունենամ, այսինքն մենք պարտնյորներ գտնվելով, որ դեռ ռանք չունենք, հա, լինելով պարտնյոր, մենք ունենք բինարային բոնուս ստանալու հնարավորություն մինչև $1000, իսկ երբ որ մենք ստանում ենք արդեն ռանք, մենք ստանում ենք $1000-ից բարձր։ Այս պահին ես ունեմ, ու պարզապես մենք մի ամիս ու կես, երկու ամիս ենք աշխատել, երբ որ արդեն փակվեց, ոչ թե փակվեց, այլ գնաց վերակառուցման, հա, կաբինետը,
մենք ես հասցրեցի ստանալ Jade Prague, հա, ինձ նվիրեցին շատ թանկարժեք պրոշկա, ստանցեմ հայրեն չեմ իմանում, ֆիանիտից քարով, հա, պարգևատրեց, հա, կամպանիան և բինարային բոնուսը բարձրացրեց մինչև $1,500. Ու այսպես շարունակ, երբ որ դուք խնդրում եմ երբևէ բացեք, որ այս PDF-ը մենք ունենք, բոլորին տվել ենք, հա, բացեք և նայեք ինչ հնարավորություն է տալիս կամպանիան մեզ, ամեն իրանքը ստանալուց և ինչ հաջորդ համեցիսն է, հա, որ մինչև $2,000 տապազը, որ մինչև $2,500 սապֆիրը, որ մինչև $2,500 և մինչև $6,000 կարողա բինարային բոնուս տա։ Ու շատ հնարավորություններ, դա կլինեն ճանապարհություններ, հա, Աբուչենյաներ, ուղարկում են տարբեր տեղեր սովորելու, շատ թանկարժեք մաստերների, կոուչների, մարկետոլոգների մոտ, ու նման շատ-շատ-շատ բաներ, սա շատ մանրակրկիտ է, որ մեզ պետք չի, հարկ չի, հա, դուք ինքներդ կարող եք նայել, հետաքրքրվել, որպեսզի լինի ձգտու մոտիվացիա դեպի ուր գնանք, հա, այսպես ասեմ. Տակ, ու մենք ստարտը տվել ենք ամսի 26-ից, այսօր ամսի արդեն 3-ն է, հա, ուղիղ մի շաբաթ է անցել, ստարտից որոշ մարդիկ ունեն արդեն իրենց եկամուտը, տեսնում են շատ-շատերը արդեն մի քանի անգամ ստացել են բինարային բոնուսներ, առաջի գծից, երկրորդ գծից, պարզապես երբ որ մենք այս մի քանի օր շարունակ, հա, անընդհատ ունենք հանդիպումներ, զումեր լիդերներով, տոպ լիդերներով, ու բոլորը, ասենքն, արդեն խոսում էին իրենց եկամուտները, ես ցույց են տալ իրանց հաջողությունները, հա, ու ես ուզում եմ ձեզ բոլորի ասեմ, որ ժողովուրդ ջան, եթե ցանկություն կա, ես ինչքանով որ կարող եմ, ես միշտ մեր լսարանում էլ բացատրում եմ, ասում եմ, դա կարևոր պահ է, մտեք, վայլեք, հասկացեք, մի հուսահատվեք, որ դա սկիզբն էր, մի քանի հոգի են, հա, հետո չկան մարդ, ամեն ինչը ժամանակի ընթացքում կամաց-կամաց կտեղավորվի, կարևորը, որ ժամանակի տեղավորվեք, այսինքն, եթե դուք պատկերացում ունեք, հա, մոտարապես բինարային ճյուղը իրանից ինչ է ներկայացնում, վերևից իջնելով, ու ճիշտ ժամանակի մտնելուց, ասենք մի տարի հետո, կես տարի հետո կամպանիայում հայտնվող բոլոր պարտներները լինելու են ձեզ ընդամենը ձեր ներքին մասում աշխատողները, որոնցից ու եկամուտը բարձրանում վերև, հա, այսինքն նրանք ձեզ ավելի շատ հնարավորություն են տալու աշխատելու, և ոչ թե որ դուք սպասեք, և որ դուք ինչ-որ հնարավորություն կլինի կմտնեք, և իհարկե սա յուրաքանչյուրին անձնական գործն է, հա, ես ոչ մեկին չեմ կարա ոչ մի բան ասեմ, պարզապես որոշեք, միշտ ուրախ կլինեմ ձեզ լսեմ, ձեզ պատմեմ, և ընդհանուր առմամբ հասկանանք ինչ է իրանից ներկայացնում բինարային պրոյեկտը, հա, բինարի պրոյեկտը իր տոկոսներով, իր ամուծումներով, իր ամեն ինչով։ Նու, սենց մոտավորապես այսքանը ժողովուրդ ջան, եթե հարցեր ունենք, գրում ենք, հա, ես պարզապես սպասում եմ ձեր հարցերին, եթե ում ինչ անհասկանալի պահկա, հարցեր կտայք, ես կպատասխանեմ մեծ սիրով։ Ժողովուրդը չկան, այսօր երևի ինչ-որ մի բան կատարվում է, հա, երևի Հայաստանի կապի հետ շատ հաճախ լինում, որ սենց կապը թույլանում, որ ժողովուրդը չեն կարողանում գտնվել նորմալ։
Դե ինչև է, եթե հարցեր չունեք, սաղ պարզա, հարցեր չկան, շնորհակալ եմ Գրիգոր ջան։ Ինչև է, ուրեմն եթե հարցեր չկան, ավարտենք այսքանով այսօրվա մեր հանդիպումը։ Ուրախ եմ ձեզ տեսնելու, հա, շատ, ու խնդրեմ, ամեն դեպքում, ինչև է, դե հաջողություն բոլորիս, PDF-ը մենք ունենք մեր չատում, հա, կարող եք բոլոր ուսումնասիրել, մտնել, փորձենք հասկանանք, փորձենք օգնել միմյանց, տեղավորվենք, սկսենք փող վաստակելը, կոպիտ եմ ասում, բայց առանց դրա էլ չի լինում, դա էլ իր համոտ ունի, մի խոսքով ժողովուրդ ջան, դե այսքանը ավարտեմ, հա, անջատեմ զարդպիսը արդեն, եթե հարցեր չկան, գնանք կյանքը վայելելու, աշխատելու, մինչ նոր հանդիպում, շատ շնորհակալ եմ, որ եկաք, հաջողություն եմ բոլորին մաղթում, ցտեսություն։